Սոչիում տեղի ունեցած Փաշինյան-Պուտին հանդիպման սկզբում տեսախցիկների առաջ Հայաստանի վարչապետը հույս է հայտնել, որ կքննարկեն նաև Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտում ստեղծված իրավիճակը։ Պուտինը համաձայնություն է հայտել։ Իդեպ Դաշնության նախագահը Նիկոլ Փաշինյանին դիմել է ոչ թե Նիկոլ Վովայևիչ, այլ Նիկոլ Վլադիմիրովիչ։ Հարգելի Նիկոլ Վլադիմիրովիչ, մենք պարբերաբար հանդիպում ենք, շատ ուրախ եմ այսօրվա միջոցառումների շրջանակում եւս մեկ անգամ խոսել երկկողմ հարաբերությունների իրավիճակի եւ տարածաշրջանային հարցերի մասին, որոնք մենք մանրամասն քննարկել ենք նախորդ հանդիպման ընթացքում։ Շատ ուրախ եմ տեսնել ձեզ։ Շնորհակալություն, հարգելի Վլադիմիր Վլադիմիրովիչ։ Առաջին հերթին ցանկանում եմ շնորհավորել ձեզ գալիք Ռուսաստանի օրվա արթիվ և մաղթել լավագույն է Ռուսաստանի Դաշնությանը։ Այո, իսկապես մենք պարբերաբար հանդիպում ենք և քննարկում հարցերի լայն շրջանակ։ Այսօր ևս կքննարկենք երկկողմ օրակարգի և տարածաշրջանային հարցեր։ Կքննարկենք նաև ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտում Լեռնային Ղարաբաղում իրավիճակը։ Ցավոք, այնտեղ հումանիտար իրավիճակը շարունակում է լարված մնալ։ Լեռնային Ղարաբաղում արդեն մի քանի ամիս գազ և էլեկտրաէներգիա չկա։ Լաչինի միջանցքում իրավիճակը շարունակում է մնալ բավականին լարված։ Իմիջիայլոց պետք է ընդգծեմ, որ այժմ մթերքների մատակարարումները Լեռնային Ղարաբաղ իրականացվում է ռուս խաղաղապահների աջակցությամբ։ Դրանք սահմանափակ քանակի մթերքներ են։ Հումանիտար ճգնաժամը Լեռնային Ղարաբաղում շարունակվում է, և դա նույնպես շատ կարևոր հարց է, ու վստահ եմ այսօր կքննարկենք։ Իհարկե։